Ակադեմիկոս Սենար Էվշատյանի մահվան լուրը ստանալուց հետո Մատենադարանի տնօրեն Հրաչյա Թամրազյանն առաջին անգամ է բացում նրա աշխատասենյակի դուռը։ Ամեն ինչ դասավորված է Կուկիկ։ Պահարանում Արևշատյանի հեղինակած վերջին գրքերն են։ 68-ամյա գիտնականի ստեղծագործական պաշարն անսպառ էր։ Որոշ թարգմանություններ դեռ չէին հանձնվել հրատարակության։ Սեղանի մի անկյունում վերջին տարիների լուսանկարներն են գիտնական ընկերների հետ Մատենադարանում ամանորեն նշում։ Մատենադարանի հետ է կապված նրա կյանքի 55 տարիները։ Դժվարին ու փորձություններով լի 1982-ից 2007 թվականներին ղեկավարել է կառույցը։ Դրանից հետո տնօրենի գլխավոր խորհրդական է եղել։ Գլխավոր արժանիքներից մեկը նրա այն է, որ անխաթար և անկորուստ է պահել Մատենադարանի ներքին կառույցը։ Եվ ոչ միայն անխաթար է պահել, այլ հարստացրել է Մատենադարանի ֆոնդերը նորանոր հավաքածուներով, մածաններով։ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետն ավարտելուց հետո Սենար Էվշատյանն ասպիրանտուրայում մասնագիտացել էր հայ հին և միջնադարյան փիլիսոփայության պատմության ճյուղում։ Թեկնածուական ատենախոսությունը Գրիգոր Տաթևացու փիլիսոփայական հայացքներին էր վերաբերում։ Ապա 20 տարի նվիրեց Դավիթ Անհաղթի ժառանգության ուսումնասիրությանը, հայ փիլիսոփայական մտքի այլ մշակների աշխատությունների վերծանմանը, թարգմանությանը, հրատարակմանը։ Հին հայկական ուրեմն խճողված դասական հունաբան դպրոցի բնագրերը վերծանել, այնուհետև դա համեմատել նրանց համարժեք հունարեն բնագրերի հետ և այդ բոլորը այնուհետև ռուսերեն թարգմանություններով ներկայացնել, ինչպես նաև հավասարաչափ գրել հայերեն։ Ահա այսպիսի մի կարելի ասել ֆենոմենալ երևույթ էր Սենար Էվշատյանը։ Խորհրդային տարիներին Մատենադարանի աշխատակիցներին մատենադարանցի էին կոչում և դրանով բնորոշվում էր մարդու տեսակը։ Ասում է Արշակբանության նով 2001 թվականից Սենար Էվշատյանի տեղակալն է եղել։ Միասին բազմաթիվ ծրագրեր են կազմել ու իրականացրել։ Մարդու կյանքը ամբողջովին առավոտից իրիկուն նվիրված է եղել Մատենադարանին։ Առավոտյան եկել է աշխատանքի, երեկոյան ուշ գնացել։ Տանը մտածել հաջորդ օրը ինչ պիտի անի, ամբողջ օրը լցված է եղել Մատենադարանը։ Մատենադարանն ընտանիք էր, որն ուներ ներքին հակասություններ, բայց կարծիք հայտնելու ազատություն կար, հիշում է Արշակբանությանը։ Նրա բնորոշմամբ Սենար Էվշատյանը փառատյաց էր, ու եթե մեկը գովում էր, ասում էր. Հաստատ մի վատ բան է արել ինձ։ Հանդարտ, համեստ, անգամ այն զազրախոսողները, որոնք իր հասցեին, ընդունված բան է, չէ՞, բոլոր պաշտոնյաների հասցեին էլ կարող են այդպես խոսել, բայց բոլորի նկատմամբ քինախնդիր չէր, շատ հանգիստ էր վերաբերվում, ինչպես ինքներ ասում, փիլիսոփայական անտարբերության։ Մատենադարանցի գրականագետ Վարդան Դևրիկյանը հիշում է, երբ Արցախյան պատերազմից վերադարձավ, Սենար Էվշատյանը պահանջեց մեկ օր հանգստանալ ու հաջորդ օրը գործի անցնել։ Ինքը նեղ սրտեց, իսկ Արևշատյանը վստահեցրեց. Եթե մի շաբաթ հանգստացար, ամբողջ կյանքդ հանգստանալու ես։ Մարդիկ կան, որոնց ներկայությունը իսկ քեզ ձիք է պահում, ասենք, թույլ չի տալիս, որպեսզի դու ավելի ցածր մակարդակով գրես, որովհետև ենթագիտակցորեն մտածում ես, որ այսպիսի մեծություն է, որ կա հանգարց կարդա, ամոթով կմնաս իր առաջ։ Սենար Էվշատյանը փիլիսոփայական միջազգային ակադեմիայի իսկական անդամ էր, Եվրոպայի մշակույթի Պոարաքս ընկերության անդամ և Արարատ միջազգային ակադեմիայի թղթակից անդամ։ Նա արժանացել է Հայ Առաքելական Եկեղեցու Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ շքանշանի, պարգևատրվել է Հայաստանի կրթության և գիտության նախարարության ոսկե մեդալով, 2010 թվականին հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Ստեղծագործական անսպառ եռանդով լեցուն գիտնական 80-ամյակին նվիրված միջոցառմանը խոստովանեց. «Կյանքն արագ, բայց իմաստավորված է անցնում»։ Աննկատ դարձա 80 տարեկան։ Տարիները շատ արագ գլորվեցին, բայց դա թող չլինի ինքնագովություն, կարող եմ ասել, որ իմ գիտական գործունեությունը, կարծում եմ, որոշ արդյունքներ տվել է։ Իմ 50 կամ 55-ամյա գիտական գործունեությունը նվիրված է եղել հայ փիլիսոփայական մտքի հուշարձանների ուսումնասիրմանը, մենագրական բնույթի աշխատություններով և բնագրերի, քննական բնագրերի և դրանց գիտական թարգմանության գործին։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Գաբրիելյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։